Նարդոսի 75-ի երկու հասցեում ենք, որի կես դեռ ապրած վերելակը այս տարի փոխարինվելու է նորով։ Բնակիչներն ասում են, շենքի կառուցումից ի վեր վերելակը չի փոխվել, հաճախ խափանումներով է աշխատում։ Ոչ բարվոք վիճակում է գտնվում, մի քանի օր առաջ փոքր երեխաս մնացել է լիֆտի մեջ, ահավոր վախեցել էր։ Կարևոր եմ համարում, որ փոխվի իհարկե։ Շենքի հետ էս վերելակը տեղադրվելը 50 տարուց արդեն ավել աշխատում է, ինքս էլ կարծեմ հնություն է ձեռք բերել։ Եվ դետալները արդեն այդ նույն դետալն է չի ճարվում, որպեսզի մենք կարող ենք նորը տեղադրենք, այդ է դժվարությունը հայտնում, նաև բնակիչներն էլ նպաստում են, ինքսինքյան ուտաներ են ռեմոնտանում, քարեր, տարբեր բաներ, ինչ ասես, ոչ են բարձրացնում ու իջացնում, ինքսինքյան այդ ամենը նպաստում է, որպեսզի վերելակը փչանա։ Հին վերելակը նորով փոխարինման աշխատանքներն իրականացնում է Երևանի քաղաքապետարանը։ Այս տարի մայրաքաղաքի 500 հասցեներում նոր վերելակներ կտեղադրվեն։ Երևան համայնքը ոչ մի պարտավորվածություն չունի վերելակները փոխանելու, քանի որ նոր շշտեցի ինք հանդիսանման տվյալ շենքի բաժնային սեփականատերի, այսինքն բնակիչների սեփականությունը, և իրանք են իազգույքը տնօրինողը։ Բայց քանի որ մեր վերելակային տնտեսությունը գտնվում է բավականաչափ ծանր վիճակում, և հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեր բնակիչների սոցիալական վիճակը միգուցե ոչ բոլորին հնարավորություն կտար, որպեսզի իրանք կարողանան իրենց ուժերով, համատիրությունների միջոցով կարողանան այդ վերելակները փոխարինեին, դրա համար որոշումը կայացվել Երևան համայնքի կողմից 2019 թվականից սկսել ընդհանուր վերելակների փոխարինման ծրագիրը։ 2019-ից մեկնարկած ծրագրով Երևանյան բազմաբնակարան շենքերում արդեն իսկ 1551 նոր վերելակ է տեղադրվել։ Առաջնահերթ փոխարինվում են 25 տարուց ավելի շահագործվածները։ Ուսումնասիրվում է իր վիճակը, տեխնիկական վիճակը, ինքը ինչ վիճակում է գտնվում, եթե գոյություն են վերելակներ, որոնք որ նույնիսկ ընթացիկ նորոգման կամ այլ տեսակի տեխնիկական կարգաբերումների արդյունքում էլ իրանցից կարող են վտանգ ներկայացնեն, ինչպես նաև հաշվի են առնվում թեժգծերը, հաճախակի խափանումները, այդ բոլոր չափանիշները հաշվի առնելով արդեն ընտրվում են այն վերելակները, որոնք որ պետք է ներառվեն առաջնահերթության կարգով փոխարինման ծրագրի ընթացքում։ Քաղաքապետարանից հայտնում են, արել են այնպես, որ նոր տեղադրվող վերելակները լինեն հարմարավետ և ապահով շենքի բոլոր բնակիչների համար։ Նոր վերելակելը առավելությունը նախ եւ առաջ նաեւ որ հաշվանդամություն ունեցող անձին կարողանում են օգտվեն, այսինքն մարդիկ, ովքեր որ օգտվում են անվասայլակից, իրանք նույնպես կարող են օգտվեն, այսինքն դռների բացվածքը թույլ է տալիս, որպեսզի անվասայլակով իրանք կարողանան մտնել տվյալ վերելակի խցիկը և համապատասխան տեղափոխվեն իրենց բնակարան կամ իրենց տեղաշարժը իրականացնեն։ Նաև տեսաձայնային խնդիրներ ունեցող մարդկանց համար դա հարմարեցված, կոճակների վրա բրոյլերի շրիֆտը կա, համապատասխան ձայնային ազդանշաններ կան։ Նոր վերելակները միջև կշահագործվեն, անպայման տեխնիկական անվտանգության փորձակնության են ենթարկվելու։ Բացի այդ, Երևանի բոլոր վերելակներն ամեն տարի փորձակնության են ենթարկվում։ Տեխնիկական խնդիրների բացահայտման դեպքում ձեռնարկվում են անհրաժեշտ քայլեր։ Կազմվում է միջոցառումների ծրագրի թերությունների վերաբերյալ, համանվում է ժամանակացույց, տրամադրվում է այդ ժամանակացույցը տվյալ համատիրությանով, որ շահագործում է տվյալ վերելակը, և այդ թերությունները վերացնելուց հետո դիմում են գրում ներքին գործերի նախարարության տեխնիկական անվտանգության ազգային կենտրոնը, որ վերացվել է նշված թերությունները ձեր փորձագետների կողմից արձանագրված, և կատարվում է կրկնակի փորձակնություն, այդ փորձակնության ընթացքում այդ թերությունները վերացված լինելու դեպքում տրվում են փորձակնության դրական եզրակացում։ Երևանում 7160 վերելակ կա։ Այս տարի դեռևս 953-ն են տեխնիկական անվտանգության փորձակնության ենթարկվել։ 7 վերելակ ստացել է բացասական եզրակացություն։ Քրիստիանա Թորոսյան, Ժիրայր Հաբեցյան, Լուրեր։